Նախ հայտարարության հետ կապված է սահմանադրական սահմանադրությունը, չեն կարող ինչ կարողացնում ասել, Մեր դիրքորոշումը հայտնի է, հրապարակային է, նաև լսումներ են կազմակերպվել սահմանագծման և սահմանազատման գործընթացների հետ կապված։ Ակնհայտ է շատ հստակ են, որ իրենք ոչ մի բան չեն թաքցնում, ժողովրդի առաջ պարզ են, թափանցիկ են, բացահայտ գաղտնի գործընթացը տեղ ունենում։ Մենք արձանագրում ենք, որ շատ դեպքերում ոչ ֆորմալ ձևով մեր զինվորների արյան գնով է տեղի ունենում սահմանագծումն ու սահմանազատումը, մասնարապես նոյեմբերի 16-ին տեղի ունեցածը դա էր հուշում։ Մեզանից բացարձակ գաղտնի են պահում, թե ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերել, օրինակ Սոչիում, ինչու է փաստացի ձախողվել բանակցությունը փող վարչապետելի մակարդակով։ Մենք տարբեր ինֆորմացիաներ ստանում ենք իհարկե պուլիսներից, բայց ցանկալի կներ, որ իշխանությունները բացահայտեն։ Եվ ակնհայտ է, որ այս իշխանությունների պարագայում մենք ամեն օր նոր շոկ ենք ապրելու։ Հերթական շոկը երեք էր, երբ որ Ալիևը փաստացի պահանջեց հստակ ժանկետներ սահմանել, և իրենք չեն թաքցնում, որ Զանգեզուրի միջանցքը իրենց ասած կարող են ստանալ նաև ուժով։ Այս պայմաններում ստացվում է, որ իշխանությունները կամ նոր պատերազմ են բերելու, կամ ոչ մեր ազգային անվտանգությանը նպաստող տարբերակով սահմանակցման և սահմանազատման աշխատանքներ։ Պարոն Հաշինյանը չէին կարող է ասել պատերազմը կանխելու համար, հիմա պետք է միջանցք տանք։ Պարբերաբար ասում են, եթե ինքը ամեն ինչ կարող է տա ասել, բայց իր ասածը որևէ նշանակություն չունի։ Մեր խնդիրները ֆունդամենտալ են այն առումով, որ Հայաստանը ներկայացված է պարտության խորհրդանիշի դեմքով։ Այդ պարտության խորհրդանիշը չի կարող բանակցել հակառակորդի հետ և չի կարող նորմալ հարաբերություններ հաստատել մեր ռազմավարական դաշնակիցների, մեր բարեկամների, մեր հարևանների հետ։ Պարոն Թևանյան, մինչև այսօր, որ Զանգեզուրի միջանցքի հետ գաղափարը իրականություն չի դարձել, ի՞նչն է պատճառը, Հայաստանի չուզելը, թե այն հանգամանքը, որ Իրանն ու Ռուսաստանը ստեղծան շահագրգռված չեն, որ այդ միջանցքը չլինի։ Ցավոք սրտի մենք պարտություն ենք կրել պատերազմ այս իշխանությունների վարած արտաքին ներքին քաղաքականության արդյունքում, և թուլացել են մեր դիրքերը, և այսօր ոչ միայն Զանգեզուրի միջանցքը կամ Սյունիքի միջանցքը չի տրվում թշնամին, որովհետև մենք ենք դրան խոչընդոտում, այլ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության գոյությունը պահպանվում է արտաքին գործոնների շնորհիվ, մասնարապես Ռուսաստանի և Իրանի։ Իրանը հստակ հայտարարել է, որ դեմ է միջանցքին և դեմ է տարածքային ամբողջականության փոփոխությանը։ Ռուսաստանն էլ ինքը որպես ռազմավարական դաշնակից բնականաբար չի կարող դեմ լինել, կողմ լինել, որպեսզի Հայաստանի Հանրապետության անվտանգային համակարգը վնասվի։ Ընդդիմությունը իր ունեցած գործիքակազմը կարող է որևէ բան կանխել, ըստ էության, որովհետև եթե դուք գնալու եք սահմանադրական լուծումների ճանապարհով, մենք տեսնում ենք, որ իշխանությունը դրանից հանրապես չի ընդունում։ Նախ այդպիսի տերմին չի օգտագործվել ընդդիմության կողմից, գնալ սահմանադրական ճանապարհով, չկան, բոլոր ճանապարհներն էլ սահմանադրական են մեծ հաշվով, բայց ընդդիմության գործիքակազմերը խորհրդանում ենք, կիրառում ենք լսումների և այլնի տեսքով, մեր նախաձեռնությունների, մեր դիտարկումների տեղեկատվության առումով մենք հանրությանը մաքսիմալ, ինչքան որ հնարավոր է, մատուցում ենք ինչ կա, ինչ է տեղի ունենում, իսկ քաղաքական առումով մեր բոլոր ջանքերը պետք է ուղղված լինեն իշխանապահությանը։ Այս առումով ասենք մենք կատարում ենք որոշակի քայլեր, թե դրանք ինչքանով են արդյունավետ, կարևոր խոսակցության թեմա է, բայց ընդդիմության գործիքակազմերը օգտագործվում են։ Վերանայվում է ընդդիմության կողմից իր քայլերի արդյունավետության համար կամ ռազմավարություն փոխում է ընթացքում, որովհետև տեսեք, մի տարին արդեն անցավ, որ պրոցեսները ընթացան, բայց այս ընթացքում կարծես մեզ համար տեսանելի դաշտում ձեռագիրը շարունակում է նույնը մնալ, եթե չասենք նույնիսկ թուլացել, այսինքն այդ պայքարի ձևերը թուլացել են և շատ ավելի մեղմ են դարձել։ Գուցե սա նաև հանրային գնահատական եմ ես փոխանցում։ Իհարկե որևէ մեկը գոհ չենք այս վիճակից և մեր աշխատանքի ամբողջական արդյունքը կլինի այն, որ տեղի ունենա իշխանապահություն, քանի դեռ սա չկա, կարելի է միշտ գնահատել, որ աշխատանքները արդյունավետ են, և այս առումով ճշմարտություն կա սրա մեջ։ Վերանայումներ իհարկե եղել են մոտեցման մեջ, և այդ վերանայումներից մեկի հետևանքները դուք տեսել եք երկու օր առաջ, մեկ օր առաջ, երբ որ տեղ ունեցավ
դիմ ընտրությունը, այդ հենց այնպես չի։ Ընդդիմությունը չուներ թեկնածուներ։ Ընդդիմությունը տարբեր թեկնածուներով մասնակցել է, երբեմն դաշնակցության միջոցով, երբեմն որ այլ դաշինքների միջոցով, երբեմն սատարելով որևէ ուժի, որը ունի որոշակի հնարավորություններ, այսինքն ընդդիմությունը այդպես չի, որ չի մասնակցել, ուղղակի դեֆակտո ինքը հենց իր թեկնածուները չի դրել եւ Դրել է թեկնածուները, երբեմն թեկնածուները որպես անհատներ են հանդես եկել, երբեմն դաշինքներով են հանդես եկել։ Խնդիրը դա չէ, խնդիրն այն է, որ այդ փոփոխությունը մեր հասարակության մեջ տեղի է ունենում եւ մարդիկ հասկանում են, որ այս իշխանությունները հերթական անգամ են խաբել եւ իրենց դիրքորոշումը արտահայտում են ընտրությունների միջոցով։ Պարոն Թևանյան, տեսեք, իմ ընտրությունները իսկապես հասարակության մեջ շատ բան փոխեցին եւ սկսած հենց Գորիսից, Մանավան որ Գորիսի պայմաններում լրիվ յուրահատուկ էին պայմանները մեծ հաշվով, հաշվի առնելով Արուշ Արուշանյանի կալանավայրից, Նիկոլ Փաշինյանի, այսպես ասած, անձի դեմ կռիվը եւ նրա դեմ գործադրված ռեպրեսիաները, որպեսզի չհաղթի, ամեն դեպքում այստեղից հիմնակարը դրվեց եւ կարծես թե ձնագնդի էֆեկտով բոլոր դիմերում հետաքրքիր էֆեկտ ունեցավ։ Բայց հանրային տրամադրությունները ամեն դեպքում մի քիչ այսպես զգուշավոր են։ Ինչ եք կարծում, հնարավոր է, որ հենց թիմերից, այսինքն այդ շրջաններից, խոշորացված շրջաններից մեծ ալիք սկսվի եւ իշխանապողությունը հենց այստեղից սկսի բառնի։ Բոլոր գործիքակազմը նոր ձեռագիրը դալի այսպես նկատի։ Նաև դա, բայց մենք նաև, ինչպես գիտեք, հանրային մոբիլիզացիայի գործողությունների ենք դիմում եւ հիմնականում հանրության հետ աշխատում ենք տեղերում։ Ինչքանով արդյունավետ կլինի դա այլ խոսակցության թեմա է, բայց կրկնեմ, թիմ ընտրությունների արդյունքներով մենք վիճակագրորեն արձանագրել ենք ավելի քան կիսով չափ ձայների անկում իշխող ուժի կողմից, իրենց ու ձայները վարկանիշը կրկնակի իջելը, եւ մարդիկ արդեն հասկանում են, որ այն օրակարգը, որը առաջարկում է այս իշխանությունը, ուղղակի սպառնում է իրենց իսկ անձնական ֆիզիկական անվտանգությանը։ Իրենց խափել են խաղաղության դարաշրջանի մասով, իրենց խափել են կոռուպցիայի թալանի դեմ պայքարի մասով, որտեղ իրենք են դրա մեջ ներգրավված, հասարակությանը խափել են հայ-ռուսական հարաբերությունների մասով, որ այլևս ամեն ինչ կարգին է, մենք տեսնենք, որ ճիշտ հակառակ վիճակն է, եւ հասարակությանը խափել են, թե իբր նախկինների դեմ պայքարով մենք հիմա իրավիճակը փոխելու ենք, մի կողմ թողնենք լավն էին, թե վատն էին նախկինները, իրենք խոստացել են պայքարել, բայց մենք նույն թիմ ընտրություններում տեսնենք, որ տարբեր նախկին ՀՀԿ-ականներ կամ ՀՀԿ-ական տասօշիկներ, այսպես ասած, աշխատում էին իշխող ուժի կողմից, իհարկե հայտարարակ պարտություն կրեցին որոշ տեղերում, բայց արձանագրենք այդ փաստը եւ շատ սիմվոլիկ մի բան տեղ ունեցավ, նախկին իշխանությունների դեմ խոսող այս գործող իշխանությունը, որը ասում է, որ ՀՀԿ-ն վատն է, օլիգարխիա եւ այլն, իրենք Ջերմուկ քաղաքում առաջադրել էին ոչ անհայտ օլիգարխի որդուն, որը ՀՀԿ-ական կարկառու ներկայացուցիչներից էր։ Հիմա հարցն այն չէ, որ նրանք լավն էին թե վատը, հարցն այն է, որ իրենք խափել են հասարակության։ Ոսկե Ջերմուկ գրուպի սեփականատիրը որդու մասին է։ Բայց հետաքրքիր է նաև, որ 14,000 մարդ իր ձայնը տվեց մասիս խոշորացված համայնքում հանրապետական գործ չի։ Ես կարծում եմ ժամանակներ արդեն Ամեն դեպքում հանրապետականը 3 տարի անց առաջին անգամ, այսպես ասեմ, ռեվանշ արեց եւ ապացուցեց, որ իր հանդեպ ատելությունը այլևս միֆ է։ Այդ քարոշությունը, որը կա, որ այս իշխանությունը կիրառում է նախկինների դեմ եւ այլնի եւ այլնի դեմ, բացարձակապես արդեն կորցրել է իր գրավչությունը եւ հմայքը, այսպես ասած, եւ չի աշխատում, մարդիկ արդեն հասկացել են, որ կոնկրետ քվեարկություն պետք է իրականացնել։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։